Պարոն Սաղաթելյան, ես ևս երկու հարց ունեմ։ Առաջինը նախընտրական ծրագրերի մասին նշեցիք։ Ինձ հետաքրքիր էր 2021 թվականի ձեր նախընտրական ծրագրերից քանի տոկոսն եք մոտավորապես իրագործել այս տարիների ընթացքում, եւ երկրորդ հարցս, դուք ևս ԿՊ-ական պատգամավորների նման 3 միլիոն դրամ պարգևավճար եք ստացել եւ եթե գաղտնիք չէ, ինչ նպատակներով եք ծախսել։ Խորհրդարանի բոլոր պատգամավորները ստացել են պարգևավճար, մենք այդ մասին ստանալու օրը եւ կոնկրետ հայտարարություն ենք արել, որ Հայաստան խմբակցության պատգամավորները այդ գումարները ուղղել են տարբեր սոցիալական ծրագրերի։ Դրանից առաջ մյուս բոլոր դեպքերում եւս այդպես է եղել։ Եղել են դեպքեր, երբ որ ամբողջ խմբակցությունը գումարը հավաքել է, ուղարկել է որևէ կոնկրետ հիմնադրամի է փոխանցել կամ բարեգործական ծրագրի, այս անգամ ավելի ազատ ենք թողել պատգամավորներին, յուրաքանչյուրը անհատական մոտեցումներով այդ հարցը լուծել։